Պարոն Հակոբյան ընդդիմությունը շարունակում է բողոքի ակցիաները, նրանք հայտարարել են, որ մայիսի 1-ը լինելու է վերջնակետը, այդ օրը ունենալու են վճռորոշ հանրահավաք և կարծում են հենց այդ օրը կկարողանան հասնել իշխանափոխության։ Դուք ինչ եք կարծում, արդյոք այդ ժամկետում իսկապես հնարավոր կլինի, որպեսզի ընդդիմությունը կոնսոլիդացիա ապահովի և այն, որ իրենք նշում էին, մեծ թափով հանրահավաքներ են անելու, այդ օրը վերջնակետն է լինելու և ինչու է ըստ ձեզ հենց այդ օրը ընտրված։ Ընդդիմությունը իր բողոքի ակցիաները իրականացնում է զուգորդված խուլիգանությամբ։ Մենք բոլորովին վերջերս տեսանք, որ հարձակում տեղի ունեցավ Արմեն Մարտիրոսյանի վրա։ Ես ուզում եմ ասել, որ 2018 թվականին, երբ մենք մեկ ամիս փողոցում պայքարում էինք, դրանք խաղաղ բողոքի ակցիաներ էին և որևէ այդ ժամանակվա իշխանավորի կթից անգամ արյուն չեկավ, ընդհակառակը իրենք այդ պայթուցիկները նետեցին ժողովրդի մեջ, վնասվածքներ ստացան ցուցարարները, բայց որևէ իշխանության ներկայացուցիչի վրա հարձակում տեղի չի ունեցել, որովհետև մեր ակցիաները 2018 թվականին կրում էին խաղաղ բնույթ, իսկ իրենք այսօր բռնության կոչերով և ոչ միայն այսօր, իրենք այդ մարդիկ չեն փոխվել, իրենց դեմքերը չի փոխվել, իրենք նույն մարդիկ են, ովքեր որ մտել էին կառավարության շենք, ովքեր որ մտել էին ազատության շենք, ովքեր մտել էին ազգային ժողովի դահլիճ, հիմա այդ նույն մարդիկ են և բնական է, որ պետք է այդ իրենց բողոքի ակցիաները զուգորդված լինեն բռնություններով, հարձակումներով և պարզապես հայ ժողովուրդը վաղուց մերժել է այդ ամենը, բռնությունը և դա էր նաև պատճառը, որ 2018 թվականին մեզ հաջողվեց իրականացնել հեղափոխություն։ Իսկ մայիսի 1-ի մասով ասում են այդ օրը լինելու է վերջնակետը իրենց։ Իրենց վերջնակետը երևի կլինի։ Ճիշտ ձևակերպեցիք, լինելու է իրենց վերջնակետը։ Այսինքն իրենք կամ մայիսի 1-ին կավարտեն, կամ 2-ին, կամ 3-ին, բայց իրենք ավարտված են։ Իրենք ոչ թե ավարտվելու են, իրենք ավարտված են, իրենք սպառված են, իրենք իրենցից, տեսեք, 2000 էլի համեմատականը տանենք 2018 թվականի հետ, որովհետև իրենք էլ են, հա, բռնել այդ նույն ուղին, նույն, այսպես ասած, մեթոդով, այդ, ինչպես իրենք են սիրում ասել, մեխանիզմները, որ կիրառվել են 2018-ին, հիմա իրենք են կիրառում, 2018-ին ընդդիմության, այդ ժամանակ ընդդիմության խոսույթը, բռնությունը չէր, մահը չէր, իսկ այսօր իրենք ամբողջությամբ նեգատիվ են, իրենց դեմքի արտահայտությունից սկսած, վերջացած իրենց խոսույթով, իրենք նեգատիվ են, ինչ են խոսում, անկախ ամեն ինչից ինչի, որ հանգամանքների, պատերազմի մասին են խոսում, պատերազմի զոհերի մասին են խոսում, իրենք խոսում են զոհ, մահ, արյուն, գնում են կառավարության շենքի դիմաց, ինչ-որ կարմիր ներք են լսնում իրենց ձեռքերին, ասում են այս իշխանությունը արյունոտ է, իրենք միշտ մշտապես խոսում են արյան մասին, մահվան մասին, զոհերի մասին, եթե տանենք զուգահեռ, հա, մի փոքր սկսենք հիշել, շեշտը դնենք, թե ով է իրենց ղեկավարը, Ռոբերտ Քոչարյանը, տեսնում ենք հոկտեմբերի 27, մարտի 1, հիմա էլի մահ, հիմա էլի զոհ, իրենք մշտապես խոսում են մահի, զոհի, բռնության մասին։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին 2018 թվականին դուրս է եկել փողոց, որովհետև նա տեսնում էր, որ ընտրությունների միջոցով իշխանություններին հեռացնել ուղղակի չի լինում։ Հիմա գիտի, որ ինքը կարող է ձևավորել իշխանություն և չի պատրաստում գնալ և կանգնել այս մարդկանց կողքին, ովքեր առավոտից երեկո իրենց խոսույթն է մահ, արյուն, պատերազմ, բռնություն և դա զուգորդվում է նաև, օրինակ, Արմեն Մարտիրոսյանի նկատմամբ հարձակմամբ։ Պարոն Հակոբյան, ինչ եք կարծում, իրավիճակը կարող է այսպես ասած դուրս գալ վերահսկողությունից և օրինակ բռնության ավելի շատ դեպքերի դրսևորումների ականատես լինենք, դուք նշեցիք Արմեն Մարտիրոսյանի դեպքը, ընդդիմության հավաքները, այսինքն կարող են ընդհանուր այդ խաղախունից դուրս գալ ձեզ, թե ոչ, իշխանությունը իզորու է կանխել ոչ ցանկալի հետևանքները կամ իրավապահ համակարգը, ինչ եք կարծում։ Դա իրենց ուզածն է, որ հնարավորինս շատ բռնություններ տեղի ունենան, որ իրենց էլ հակադարձեն իրենց մեթոդներով, բայց ես կարծում իրավապահ համակարգ կարողանա առանց բռնությունների օրենքի դաշտում սաստել նրանց և իրենք իրենց այդ բաղձալի երազանքը կմնա
իրենց ուղեղում միայն։ Այսինքն կարծում եք, որ իրենք այդ ճանապարհն են բռնել, այսպես ասած, դիմիցը։ Ինչ ճանապարհ են բռնել։ Ընդհանրապես Հայաստանի Հանրության քաղաքացիները չգիտեն։ Իրենք ասում են, մենք ունենք ծայրից ծայր մշակած ծրագիր, այդ ոնց առանց ժողովրդի կարծիքը հաշվի առնելու դուք ունեք ծայրից ծայր մշակված ծրագիր։ Մենք 2018 թվականին չունեինք ծայրից ծայր մշակված ծրագիր, մենք ունեցանք ժողովրդի աջակցություն և սկսեցինք մտածել, ինչպես անենք, որ այդ աջակցությունը ճիշտ կարողանանք օգտագործել։ Իսկ իրենք ունեն ծայրից ծայր մշակված ծրագիր, առանց մտածելու, արդյոք ժողովուրդը կաջակցի իրենց, թե ոչ, բնականաբար ժողովուրդը չի աջակցում իրենց, իրենք էլ ունեն ծայրից ծայր մշակված ծրագիր, թող գնան ծայրից ծայր իրենց մշակված ծրագրով գործեն։ Պարոն Հակոբյան, այսօր ժողովրդի տեսնում եք, որ ժողովուրդ չկա, բայց իրանք ունեն մշակված այդ ծրագիրը։ Պարոն Հակոբյան, Փաշինյանն այսօր ասել է Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանի հետ հանդիպմանը, հետևյալը շատ կարևոր սկզբունք կա, որ արցախցին ապրի Արցախում իրեն համարի արցախցի, Ղարաբաղցի եւ հայ, եւ այս է այն օրակարգը, որ մենք համատեղ պետք է առաջ մղենք։ Այս խոսքերից դուք ինքներդ ինչ եք հասկանում որպես քաղաքացի, պատգամավոր, արդյոք սրա շրջանակներում հնարավոր է Արցախը դիտարկվի Ադրբեջանի կազմում եւ օրինակ բացատրվի, որ այնտեղ էլ կարող է այդ կազմում էլ կարող է օրինակ արցախցին ապրել, կրկին այդ տարածքում Արցախում եւ իրեն համարել արցախցի ու հայ։ Հիմա չի քննարկվում նման հարց, որ Արցախը լինի Ադրբեջանի կազմում։ Հիմա քննարկվում է հարց, որ յուրաքանչյուր հարց, որը որ կվերաբերվի Արցախին, դա միանշանակ պետք է քննարկել Արցախի արցախահայության հետ, այնտեղ ապրող մեր ժողովրդի հետ, որովհետեւ ինչպես իմ բոլոր գործընկերները նշում են, ես էլ նշեմ, որ հողը այդտեղ ապրող մարդով է լինում, օրինակ հայկական, եթե այնտեղ հայ է ապրում, դա նշանակում է հայկական հող է դա։ Ինչ վերաբերվում է, շատ լավ նշեցիք, շատ տեղին նշեցիք վարչապետի եւ Արայիկ Հարությունյանի հանդիպումը, Արցախի նախագահ, տեսեք, Արայիկ Հարությունյանը այստեղ հանդիպում է, ով Արցախի Հանրապետության նախագահն է, ընտրված նախագահն է, նրան ընտրել է Արցախի Հանրապետության ժողովուրդը, հանդիպում է վարչապետի հետ, քննարկում է բոլոր մտահոգող հարցերը, արցախցիներին մտահոգող հարցերը, իսկ այստեղ ապրող ժամանակին Արցախից թռածները, ովքեր թռել են ժամանակին Արցախից եւ իրենց տակուկ անկյունն են գտել այստեղ Հայաստանի Հանրապետությունում Երևանում, սկսել են փրկել Արցախը։ Արցախցին այնտեղ ապրում է, Արցախի նախագահը գալիս է Հայաստանի Հանրապետության վարչապետի հետ, քննարկում է Արցախի հետագա կարգավիճակի հարցը, Հայաստանի Հանրապետության վարչապետը ասում է, որ առանց արցախցու հետ հաշվի նստելու որևէ հարց չի քննարկվի, այստեղ մի քանի հոգով եկել են Արցախ են փրկում։ Չեն տեսնում, այսօր կառավարություն հաստատեց, որ կառավարություն ամեն դեպքում այսօր լուր տարածվեց, որ 20 միլիարդ դոլարով ավելացվում է Արցախին տրամադրվելիք Հայաստանի Հանրապետության կողմից օգնությունը, հա, ֆինանսավորումը։ Դա Արցախը հանձնել է։ Իրենք այդ որ 20 տարի իշխանության էին, այդ քանի շենք են կառուցել Արցախում, քանի հոգով են ավելացել Արցախի բնակչությունը։ Այն, որ նա նշել է, Արցախի բնակչությունը ինչքան որ եղել է, այդքան է շարունակում մնալ 20 տարիների ընթացքում։ Այն, որ Փաշինյանը նշել է այնտեղ ապրելով, իրենց կարևորը զգան արցախցի, հայ, ինչպես է սա ընկալում, հնարավոր է ասում դիտարկվի այլ տեսանկյունից, թե այնտեղ ապրելով մարդը պետք է իրեն զգա հայ, որովհետև կարգավիճակը կարևոր է այդ համատեքստում։ Կարգավիճակի հետ կապված ես արդեն ասացի, ես առանց իրենց հետ քննարկելու որևէ հարց չի գնա լուծման, իրենց հետ կքննարկվի, հիմա էլ է քննարկվում, հիմա Արցախի Հանրապետության նախագահն եւ կառավարության մի շարք անդամներ գտնվում են Հայաստանի Հանրապետությունում, Երևանում, հանդիպում են վարչապետի հետ եւ քննարկում են այդ հարցերը։ Իսկ այստեղ մի քանի նեղություն արտահայտության համար թոկից փախածներ Երևանի փողոցներում որոշել են Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին օր ու արև չտալ, որովհետեւ չկարողացան ազգային ժողովի նիստերի դահլիճում մեզ օր ու արև չտան։ Հիմա գնացել են, փորձում են Արցախը փրկել խոսույթի տակ,
ինչ-որ անկարգություններ անել։